Գրիշը վերջապես կիմանա այն ճշմարտությունը, որը կարող է ամբողջությամբ փոխել նրա կյանքը, թե մեկ թյուրիմացությունը նոր աղետների պատճառ կդառնա։ Երբեմն ամենավտանգավոր թշնամին ոչ թե իրականությունն է, այլ կիսատ հավատը։ Թվում է, հաջորդ սերիայում Գրիշը, շարունակելով Մանանին մեղադրել իրենց երեխայի կորստի համար, ավելի է կորցնելու ինքնատիրապետումը։ Սակայն կհայտնվի մի մարդ, ով գիտի այդ ողբերգության իրական պատմությունը։ Մյուս կողմից Մանանը դեռ կշարունակի լուռ կրել իր սրտի ցավը, բայց հանգամանքները նրան այլևս չեն թողնի լռել։ Բժիշկներն էլ ավելի շատ կմտահոգվեն Գրիշի հոգեկան վիճակով, քանի որ նրա զայրույթը կարող է խանգարել ապաքինմանը։ Միևնույն ժամանակ ընտանիքի կարևոր որոշումը կարող է բացահայտել երկար տարիներ թաքցված գաղտնիքները։ Կկարողանա՞ Գրիշն ընդունել ճշմարտությունը, թե ևս մեկ սխալ որոշում վերջնականապես կկործանի ամեն ինչ։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, անպայման սեղմեք «Հավանել», բաժանորդագրվեք մեր ալիքին և միացրեք զանգակի նշանը, որպեսզի առաջինը տեղեկանաք բոլոր նոր հրապարակումներին։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են միայն մեր անձնական կարծիքի վրա, և իրական սյուժեն կարող է լիովին տարբերվել։